տարբեր երկրներում ապրել եմ տարբեր ժամանակ, ոչ մի անգամ արտագաղթելու, այսինքն քաղաքացիություն փոխելու, որևէ այլ երկրի հպատակություն ստանալու միտք մտքովս միտք չի անցել, չեմ ասում գործողություն չեմ արել, միտք չի անցել, չեմ էլ ճշտել ոնց է դա արվում։ Մինչև հիմա ոչ մի անգամ green card-ի դիմում չեմ ներկայացրել։ Այս ամեն ինչը հաշվի առնելով, ընդ որում որ ասում եմ տարբեր երկրներում, մի տարի Ամերիկայի Միացյալ Նահանգներում եմ բնակվել, 8 տարի Ռուսաստանում եմ բնակվել, մի քիչ ավելի կարճ ժամանակահատվածներով Եվրոպայում։ Այսինքն այս բոլորը հաշվի առնելով, այսինքն մտքովս չի անցել, էլի մի անգամ դիմեմ ինչ-որ մի հատ երկրի քաղաքացիություն ստանամ։ Ինչի, որովհետև ուզել եմ ապրեմ Հայաստանի Հանրապետությունում։ Չեմ ուզել ապրեմ Ամերիկայի Միացյալ Նահանգների copy paste-ում, որը այստեղ ա լինելու։ Չեմ ուզել ապրել Ռուսաստանի Դաշնության copy paste-ում, որը այստեղ ա լինելու։ Հոլանդիայի, Գերմանիայի կամ որևէ այլ երկրի copy paste-ում, որը այստեղ ա լինելու։ Բայց ուզել եմ ունենանք մարդու իրավունքներ, գերակայություն իրավունքի, բայց հիմա այն ինչ որ մենք կառուցում էինք 30 տարի, փորձում էինք կառուցենք 30 տարի կամ մի քիչ ավել, մի քիչ պակաս, մենք հիմա տեսնում ենք կործանվում է, քանդվում է, ջախջախվում է։ Սուվերեն պետություն են կառուցում, բայց սուվերենությունը քանդվում է։ Որոշումներ ընդունում են հնարավոր եւ անհնար, ով ոնց ցանկանա, եւ մեր գործողությունները որոշվում են ոչ թե նրանից ինչ ենք մենք ուզում եւ ինչ խնդիր ենք ուզում լուծել, այլ ինչ են ուզում հարևան կամ ոչ հարևան պետությունները։